Sophia aufzipfen. Երողություն եմ խնդրել դու թե մայիս չեղվելու համար, պարզապես քանի որ մնացել եմ մեկ հարց, այս նամակը որը ստացել եմ արցախցիներից, խնդրել են ներկայացնեմ ազգային ժողովի ամբիոնից. Գիտեք որ տարբեր ժամանակներում այս վերջին ընթացքում անթատ հանդիպումներ եմ ունենում Արցախի Հանրապետության տեղահանված բնակիչների, տարբեր շրջանների բնակիչների հետ եւ իրենք ընդհանուր մեկ նամակով դիմել են առաջիկայում կայանալիք ընտրություններին մասնակցող կուսակցություններին։ Մենք Արցախի Հանրապետության Հադրութի Քարվաճարի Քաշաթաղի Մարտակերտի Մարտունու Շուշիի Ասկերանի շրջանների բռնի տեղահանված բնակիչների ներկայացուցիչներս ազգային ժողովին եւ Հայաստանում գործող հայտնի եւ քիչ հայտնի քաղաքական ուժերին ենք դիմում հետեւյալով։ Դուք բոլորդ հավակնում եք դառնալ գալիք ազգային ժողովի եւ կառավարության անդամներ։ Մոտակա ամիսներին հանրությանն եք ներկայացնելու ձեր կուսակցական ծրագրերը։ Մենք ուզում ենք իմանալ, թե ինչպիսի լուծումներ եք դուք տեսնում հետևյալ խնդիրների պարագայում. Արցախի կարգավիճակի, Արցախի բնակչության անվտանգության ապահովման խնդիրների, Արցախից բռնի տեղահանվածների բնակարանային հարցերի, բռնի տեղահանվածների գործազրկության խնդիրների, օկուպացված շրջաններում բնակիչների կողմից թողած անշարժ եւ շարժական գույքի փոխհատուցման հարցերով։ Ես կխնդրեմ ուղղակիորեն թե խորհրդարանական ուժերին, թե արտախորհրդարանական ուժերին, թե այն բոլոր կուսակցություններին, ովքեր հավակնում են հունիսի 20-ին կայանալիք ընտրություններին մասնակցեն, իրապես տան այս հարցերին պատասխաններ, որովհետև կարծես թե այն բոլոր դիմումներով, որոնք որ այս պահին ուղարկում ենք, դեռ որոշակի լուծումներ չկան մարդկանց համար եւ իրենք ուզում են հասկանալ, թե այն մարդիկ, ովքեր հավակնում են դառնալ հաջորդիվ խորհրդարանում եւ կառավարության ներսում, ինչ լուծումներ կառաջարկեն։ Շնորհակալություն։